Երկրաշարժ գործընթաց մեդիան մուլտիմեդիա ցուցահանդեսը։ Լրատվում ինտերակտիվ թանգարանը մեդիա նախաձեռնությունների կենտրոնի նախին ինտերնյուզի նախագիծն է, որի հետ համագործակցությամբ էլ այսօր մեդիա կենտրոնը իրականացնի երկրաշարժի վերաբերյալ քննարկումը։ Մինչ քննարկման անցնելը դիտենք կարճ տեսավորովով, որ նա ավելի լավ կներկայացնի թե նախագիծը, թե մեր այսօրվա թեման, թե մենք որտեղ ենք այժմ գտնվում, այնուհետ վերադառնանք և սկսենք մեր զրույցը։ Ես տեսա եւ սարսափեցի ու ապարատը վզից լինելով հանդերձ առանց նկարելու փախա այն մեծ սելոֆանի տոբրագից, որի մեջ հավաքված են երեխաների ծիրք։ Առաջի երևի 4 ժամ ընդհանրապես չեմ կարողացել նկարել։ Արդյունք ա գալիս, ոչ ֆոկուս եմ կարում բռնել, ոչ ապարատ։ Եթե որ ապարատը դնում էր աչքիդ, ճղայնանում էին, ասում են, ինչ ես եկեք, ու տեղը մի հատ կռան կար, ավելի լավ չէր, քան թե դու ես եկել։ Месяца назад сделан этот снимок. Все говорят, это, наверное, не вы, это ваша мама, наверное. Где кого вы Нострадамус? Айо. Нострадамус, это вы... Верчин... Жоговыч в Гулла... В Гулла... Ашхалимара... Хайя бы делала. Через за 2 года. Все восстановили. 2 года прошло, а правительственная программа выполнена всего на 15%. Но неожиданной для всех нас оказалась эта готовность помочь. Ничего подобного мы прежде не видели. Асунай, Еграшаджи, черт, аргистара, паспахта с чепелет, шенка чепеля. Мурай, ма. Երորդ օրը ես հասկացա, որ էլ չեմ դիմանում, ուղղակի ֆիզիկապես չեմ դիմանում, մտա մի հատ դագաղի մեջ ու քնեցի։ Այս կամ այն չափով, բայց աղթուն է դեռևս յուրաքանչյուրիս մեջ։
Այսօրվա մեր թեման 88-ի երկրաշարժը եւ մեդիակենտրոնի այսօրվա քննարկմանը կփորձեն ամփոփ ներկայացնել, թե ինչ է արվել այս 25 տարվա ընթացքում եւ ինչ դեռ պետք է արվի։ Ինչ է արվել պետության կողմից, ինչ դեր է ունեցել լավատի գոտու վերակառուցման գործընթացում քաղաքացիական հասարակությունը, ինչպես էլ լուսաբանել երկրաշարժը եւ ինչպիսի անդրադարձեր է ունեցել այդ լուսաբանումը։ Ես Եվա Մարտիրոսյանն եմ ներկայացնում մեր այսօրվա բանախոսներին։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի երկրաշարժ ցուցեց մեդիա ցուցահանդեսի համակարգող Վահրամ Մարտիրոսյանը, Ալբերտ Մարկարյանը, Շիրակի մարզվետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ, Շիրակի կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թոմասյանը, Սախարովի հայաստանյան կենտրոնի Շիրակի մասնագետ ղեկավար Սեյրան Մարտիրոսյանը, ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը, Գյումրիի քաղաքապետարանի քաղաքաշինության վարչության պետի պաշտոնակատար Սամվել Խաչատրյանը։ Պարոն Մարտիրոսյան, ցուցահանդեսի տանտիրոջ վարքավիճակով առաջին խոսքը ձեզ եմ հանձնում եւ խնդրում, որ ավելի մանրամասն պատմեք երկրաշարժ ցուցեց մեդիան ցուցահանդեսի եւ դրա իրականացումը հնարավոր դարձրած ձեր աշխատանքի մասին։ Ողջունում եմ բոլորի մեր ցուցահանդեսի ուղղակի քննարկումը նաեւ մեր ցուցահանդեսի միաժամանակ կազմակերպեց։ Ես պետք է ասեմ, որ շուրջ 2 տարի է, որ այս նախագծով զբաղվում եմ, նախագծի համակարգողն եմ եւ ըստ էության ամբողջ անձնակազմը, որ զբաղվել է հետազոտությամբ եւ ինքս լինելով գյումրեցի, ավելի ճիշտ լենինականցի եւ աղետի պահին էլ եղել եմ գրական թերթի սեփական թղթակիցը, աղետի գոտու սեփական թղթակիցը 25 տարվա վաղարմությունից հետադարձած գցելով ինձ համար էլ պարզվեցին շատ եւ շատ անսպասելի բաներ, որոնք վերաբերում են հենց մեդիայի դերին, լրատվամիջոցների դերին, որը չի կատարվել։ Մասնավորապես երկրաշարժից ընդամենը մի քանի տարի առաջ աղետի գոտում սեյսմակայունության չափանիշը իջեցվել է 8 բալից 7 բալի։ Եվ դա արվել է հենց Հայաստանի գիտնականների համաձայնությամբ, դա Հայաստանի գեոֆիզիկայի ինստիտուտի ուրեմն օգնությամբ, որին մասնակցել է նաև Երևանի պետական համալսարանը։ Այլ փաստաթղթերի նույնպես հանդիպել եմ, ինչպես նաև, այսինքն եթե այդ ժամանակ մեդիան գործեր, շատ հնարավոր է, որ եթե համապատասխան աղմուկ բարձրանար, այդ չափանիշը ոչ թե կիջեցներ, այլ հնարավոր է նաև բարձրացներ, իսկ դա կնշանակեր հազարավոր մարդկանց կյանք, ովքեր այսօր մեզ հետ չեն, ովքեր սերում կարող էին սերումներ տալ եւ այդ սերումները դեպի լինեին մեզ հետ։ Մեկ այլ հանգամանք, որը ես հիշում եմ եւ նորից թարմացավ իմ ուսումնասիրության ընթացքում, մասնավորապես քանի որ Գյումրիում ենք, խոսենք այդ մասին, Գյումրիի վերակառուցման տեղի խնդիրն էր։ Եվ ես 3 զրուցում էի այստեղ ներկա Յուրի Հարությունյանի հետ, որը այն տարիներին կոմսոմոլեցի սեփական թղթակիցն է եղել եւ ինքն էլ փաստեր բերեց այն մասին, որ այդ հիանալի սևահողը, նույնիսկ ռուս վաշինարարները ուրեմն սրտի կսկիցով են այդ գործը, այդ սև գործը արել, այս վերևությունը, այս բառախաղի համար միգուցե պատեր չի առիթը, բայց ամբողջ սևահողը հանել են մարմաշենի տարածքից եւ այդտեղ կառուցել են քաղաքը, որ նաեւ նվազկայուն էր, իսկ այլ տարբերակները, որ կային այն ժամանակ, եթե ճիշտ եմ հիշում, Այգաբաց գյուղի տարածքը, որը շատ լավ դիմացել էր երկրաշարժին եւ ժայռոտ տեղանքի վրա էր, այդ դա մերժվեց, եւ նաեւ Մամուլը, ես հիշում եմ հենց իմ անձնությունը, որովհետեւ գրական թերթի զգուշավոր խմբագիրը ամիսներ շարունակ քաշքշում էր այդ նյութերը եւ չէր տպագրում, եւ միգուցե այդ ժամանակ էլ, եթե մենք ավելի ուժեղ լինեինք, հնարավոր կլիներ այլ լուծում տալ։ Սա ինքներդ հասկանում եք, այս ցուցահանդեսում կա մոտավորապես 4-5 ժամ հետազոտելու, կարդալու, ուսումնասիրելու, լսելու, դիտելու նյութ չհաշված վավերագրական ֆիլմերը։ Ես
պետք է համանափակվեմ այսքանով, ավելացնելով եւս մի բան, որ բնորոշել այն ժամանակվա իրականությանը, ասենք մասնավորապես Պրավդա թերթը երկրաշարժի հաջորդ օրը ոչ մի բառ չի գրել երկրաշարժի մասին, թեև նախորդ օրը հերոստատեսությունը ասել էր, որովհետև հայ ժողովուրդը համարվում էր ճշնամի ժողովուրդ, ապստամբ ժողովուրդ, Ղարաբաղյան շարժումն էր սկսվել եւ այլն եւ այլն։ Այս իրողությունները շատ հետաքրքիր են եւ սթափեցնող մեզ բոլորիս համար, ես նույնպես եղել եմ գործող լրագրող, նույնպես ունեցել եմ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ մտածումներ, բայց սրանք շատ սթափեցնող են եւ այսպես համակարգված ձեւով կարծես շատ մեծ զգաստության կոչեր ուղված մեդիային եւ նաեւ մեդիան ընկալողներին, որպեսզի ամեն ինչ չընդունեն հալածյուրի պես, իսկ լրագրողներն են հնարավորին չափ ծառայեն իրենց կոչմանը։ Շնորհակալություն։ Սակայն մեզ ընդդիմությունը գծեցին, որ սիրով կմասնակցեին հատկապես այստեղ Շիրակի մարզում իրականացված աշխատանքները ներկայացնելու համար, սակայն մենք ներկայացուցիչ Շիրակի մարզպետարանից և պարոն Մարգարյան խնդրեմ, որպեսզի ներկայացնեք ձեր նահատականով, թե այս 25 տարվա ընթացքում քանի տոկոսով է վերաբերվել Շիրակի մարզը հավելից հետո, ինչ է ապրել և ինչ կարևոր է։ Սպիտակ երկրաշարժը բացառություն չէ, այլ ուժեղ երկրաշարժերի մեջ, և եթե մենք պատմությանը նայենք, թեկուզ Աշխաբադի երկրաշարժ 48-ին, թեկուզ Տաշկենտի երկրաշարժ 66 թվականին, դրանց վերականգնումը այն էր տոտալիտար հսկա սովետական միության կազմում գտնվող հանրապետությունների աջակցությամբ տևել է տասնյակ տարիներ։ Այնպես որ Սպիտակի երկրաշարժի հետևանքները վերացնելը մեզ մոտ նույնպես երկար տարիների քրնաջան աշխատանք էր պահանջելու, հատկապես որ մենք արդեն իսկ 91 թվականին որոշեցինք, որ մենք ենք միայն մեր տունը կառուցելու, այդ կարգախոսը ընդունվեց և որոշ հիմնարարական կազմակերպություններից մենք հրաժարվեցինք, մեր հույսը դնելով մեր նորանկախ Հայաստանի Հանրապետության վրա։ Պարզապես մի քիչ երևի շտաբուղականություն հանդես բերեցինք, որովհետև դեռ չենք պատկերացնում, թե մեր նորանկախ Հանրապետությունը, որը նորամանուկ էր, դեռ ինչ հնարավորություններ պետք է ունենար հսկա աղետի գոտին վերականգնելու գործում։ Բայց ի պատիվ մեր ժողովրդի տոգունության պետք է ասել, որ մենք կարողացանք հսկայական աշխատանք իրականացնել անցած 20-22 տարիների ընթացքում, մեր հանրապետությունը բոլոր հնարավոր և անհնար միջոցները ուղեց դեպի աղետի գոտի և վերականգնվեցին բոլոր առողջապահական հաստատությունները, գիտեք բոլորը գրեթե դարձել են շարժման համար ոչ պիտանի, բոլոր կրթական հաստատությունները, դպրոցները, ինստիտուտները, ինչպես նաև բնակելի շինարարության հսկայական բեռը լուծվեց գրեթե, գիտեք որ միայն Գյումրի քաղաքում 20,600 առաջատվան ընտանիքներ կային, Շիրակի մարզում 22,000, այժմ Գյումրի քաղաքում մնացել են ընդամենը 433 անոթևան ընտանիքներ, եւս մոտ 6-700 ընտանիքներ, որոնք տարբեր պատճառներով չեն հասցրել հաշվարվել կամ հերթագրվել, այնպես որ եթե եւս 1-2 տարի համբերենք, ապա կառավարության կողմից ներդրված ֆինանսական միջոցներով նաև իսպարտ կլուծվի երկրաշարժի ծանոթևան ընտանիքների բնակարանային հիմնախնդիրը։ Շնորհակալ եմ, պարոն Թոմասյան, Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպությունն արդեն տարիներ շարունակ զբաղվում է աղետի գոտու անոթևանների իրավունքների պաշտպանությամբ և բնակարանների պաշտպան գործընթացի մոնիթորինգով։ Կարծում եք արդյոք, որ իրավունքների ոտնահարումը տեղի ունեցել և արդյոք դրա հիմնական պատճառը անիրազեկությունն էր, թե կան նաև այլ պատճառներ։
Ես ճիշտ ասած ուզում եմ դառնել դա մի քանի բառով ֆիլմը դեցին։ Երբեմն ինձ հարցնում են, թե մարդիկ ապագայի համար հիշողը ռեալիստեն հիմա թե 25 տարի առաջ այդ ժամանակներին, ուստի մի քիչ այժմ բանով ասում, բայց ես հիշում եմ, երբ ոչ մի օր չեմ բացակայել եւ շատ ակտիվ մասնակցել եմ նաեւ նաեւ հերիվանքների դերասման ու իրաշարժի օրերին, հավատացեք միշտ այդ ծանր զոհերը, այդ մնացները, որ ելենք մարդկանց հոգեբանության մեջ, մարդկանց ապագայի համար ունեցած հավատի առումով 25 տարի առաջ ավելի շատ էր հավատը, քան այսօր։ Նախայն պատճառով, որ աշխատանքում էին, որ ճիշտ զոհերն էին, բայց ովքեր սիրում էին քաղաքը, իսկ դեպքերը յուրահատկություն ունեն, առանձնահատկություն, որ սիրում էին իրենց բնակավայրը, առավելքան չգիտեմ ուզե մյուս, իրենք հույս ունեին, որ քաղաքը կվերականգնվի, ավելի լավ կվերականգնի, ավելի հեշտ քաղաք կլինի, եւ ավելի շատ շուտ կմոռանան այն հետևանքները, որը պատճառեց երկրաշարժը։ Երկրորդ դիտարկումը հետաքրքիր վերնագիր է նված հետաշխատությունից մեկը։ Եթե կարծում եմ մեր ընկերները հիշում են, որ այդ օրերին ավելի շատ տարածված էր տարբերությունը մյուս նման արևների, կարծես թե սկիզբի երկրաշարժը ավելի լայն արձագանք էր աշխարհում և ավելի շատ անվանվում էր երկրաշարժ, որը ցնցեց մարդկանց հոգիները գրեթե ամբողջ աշխարհում և պատահական չէ դրա հետևանքները ոչ հսկայական օգնություն, հսկայական արձագանք նաև մեդիայում եւ հավետարձագանքներ։ Ես միշտ երբացում եմ, ինչի է այսպես ստացված, երբ 25 տարի անցել, երբ գոնե Գյումրի քաղաքում բնավորությունը տեղտանում 1 կամ 2 տարի առաջ է տեղի ունեցել երկրաշարժը, որովհետև երկրաշարժից հետո չվերականգնվեց։ Տարբեր պատճառներ կան, պատճառների մասին եք խոսեք, իհարկե, բայց չվերականգնվեց կանաչ տարածքները, այգի բուրակները, արդյունաբերությունը ամբողջովին չվերականգնվեց, և մենք գործեցինք նաև քաղաքի գրեթե կեսը։ Բացի այդ հսկայական զորերը ունեցանք, բայց մենք նաև քաղաքի դրամությունը արդարացրեց վերջին 25 տարում, այսինքն այն մենք եթե լավագույն դեպքում էր, այլևս գրեթե գործած հույս է վերակառուցված Գյումրի տեսնելը։ Ցավալի է, բայց դրանք մասն է, որ եթե քաղաքում արդարացրողները չեն կարծում, թե տրշում են վերադառնալու, այդ գրեթե կես արդարացրել է, ամբողջ արդյունաբերական համալիրը չի վերադառնվել, դերևս 4500 տարի կապվում է կան վագոն տնակներում կամ կիսաֆարխուր շինություններում։ Գիտեք, իհարկե, ես համաձայն եմ բանականի հետ, որ նման հզոր երկրաշարժերի վերակառուցման համար, հետևանքների վերահսկման համար տարիներ են պետք։ Բայց երբ որ չհամադրենք Ճապոնիայի ցունամի և այլ, որտեղ մեկ երկու տարվա ավելի ծաղկուն, ավելի շատ բնակմագերես կարծես, քան կորցել։ Բայց նիսկ եթե երկրորդ համաշխարհային պատերազմի հետ համեմատենք, ես այդպես շրջանում միշտ ուղղությամբ եմ մտածում, 78 թվականին, չէ, 45-ից 25 տարի, 1978 թվականին, մեզանից ոմանք ձեր հիշում են, գրեթե որևէ հետևանք աշխատում չէ մնացել երկրորդ համաշխարհային պատերազմից։ 88-ի երկրաշարժի մասին երբ մենք խոսում ենք, առավելան այնպես է խոսում, որ ընդամենը մեկ տարի առաջ է, դա ինչ ես ես, որովհետև հետևանքները չեն վերացել, որովհետև շներ բախտիչները բնակի չբերեց, որ հատվամյան պատերազմի ժամանակ էր, խորհրդային միջանց լուծման ժամանակ էր համընկան երկրաշարժը, բայց աղետի գոտու և անհետևան ընտանիքների համբեր մեղավոր է բոլոր այն իշխանությունները, խորհրդային միջանը վերջի էր շրջանում տողնենք, Հայաստանի նորանկախ հանրապետության բոլոր երեք նախագահները ինձ երեք կառավարությունների հետ տեղական մարզային թեչքին են, որ իշխանություն են, դրանք իրենց հսկայական մեղքի բաժնում են, որ մենք այս իրավիճակում ունենք և մարդիկ հիվանդությունը են ձեռքերում, մարդիկ մահանում են տնակներում, մարդիկ հույսը փոխած արդագաղթում կամ իրենք մեկուսացած իրենց տնակային անվանին, իրենց տնակային մատանում են։ Դրա մեղքի ամենամեծ բաժինը Հայաստանի հանրապետության իշխանությունների
Հիմա դեսեք, նաև մի բան, շատ եմ անունով խոսում, հատկապես վերջի շրջան նաև այս մաքսային միջում եւ այլն միջնա, խոսում է մեր մեծ ձեռքը, մեծ ձեռքով կառուցելու այդ քեզի մասին, շատ բարձրագույններ ոչ վասային դրում, շատ եմ մեղադրում եմ ոչ այն առաջին իշխանությունների, որոնց ես առաջ բաց չեմ սիրում այդ դիտություն, բայց իբր թե Դավոյան ռուսիաների, հիմնական մասով ռուսիաների, ասես մենք մեր ձեռքով կառուցենք եւ Խնդրում եմ կփոխանցեք խոսակցությունը։
Բարևս, ես նույնպես ողջունում եմ մեդիա կենտրոնի նախաձեռնությունը եւ այն ինֆորմացիան, որը պետք է տրվի նրա միջոցով, հաշկանալու դարձնի քաղաքի ներգավիճակը, անցյալը, երկրաշարժի հետևանքները եւ այլն եւ այլն։ Սկզբից ուշադրություն հրավիրել այն հարցի մասին, թե ինչու համար շատ քիչեր փլվեցին եւ շուտով անամեմատ ավելի շատ էին, քան թե ուրիշ երկրաշարժների, նույն ինտենսիվության այլ երկրաշարժների հետևանքով։ Հարցնանում եմ, որ ոչ միայն իջեցվել էր սեյսմոակտիվությունը քաղաքում, այլ նաև կառուցապատումները կատարում են շատ անվրաջ ձևով։ Բացի դրանից, կատարելագործված չէր նաև սեյսմակայանության տեսությունը։ Ամեն մի երկրաշարժ իր աղետալի հետևանքների հետ միասին բերում է նաև ինչ-որ չափով դրական հետևանքների։ Դրանցից մեկը այն էր, որ երկրաշարժից հետո կառուցվող շենքերը ավելի սեյսմակայան են։ Ավելի խիստ ուշադրություն է դարձրել նոր կառուցվող շենքերի նորմատիվ այն փաստաթղթերի խստացման, պահանջների խստացման եւ այլն եւ այլն։ Նո, ըստ էության մեր քաղաքում հիմնականում բավարարված է անոտեվանների պահանջները եւ մոտակա 2 տարիների ընթացքում կարծում եմ, որ անոտեվաններ ցուցակով չեն ունենա։ Երկու տարին ինչի հիման վրա է այդ ժամկետը ասում, այսինքն կածրագիր։ Պարոն Մարկարյանը տվյալներ բերեց, 26,000 անոտեվան ընտանիքներից մնացել են 430, եթե ուղիղ համեմատական կապով նայեք, տեսնեք, որ դա 2-3 տարվա մաքսիմում պատմություն է, եթե նույն տեմպերով, նույն ընթացքով շարունակվի շինարարությունը։ Հիմա մի այլ հարց կա, երկրաշարժից հետո կառուցապատումները իրականացվել են շատ տարերային ձևով, կան ներկա գլխավոր հատակագծով, կան կանաչ գոտիներ, կան ընտանոր օգտագործման մագիրեսներ, բայց դրանք հաստոյն իրենց նշանակությունը կորցրել են։ Տարերային կառուցապատումները բերել են տնակների, ժամանակավոր տնակների ոչ նպատակային տեղադրման կանաչ գոտիներում։ Քաղաքում կառուցապատումները նորից իրականացվել են տարերայնորեն եւ հաշվի չի առնվել դժգալով են իրավիճակից ինչ-որ եղել է, հաշվի չի առնվել գլխավոր հատակագծի պահանջները։ Հիմա փաստորեն քաղաքապետարանը խիստ փաստի առաջ է կանգնած, որ կանաչապատ ժամանակների կառուցապատված տարածքները չի կարգավորվում։ Քաղաքապետարանը դնում է հարց առաջին հերթին, հաշվի առնելով փաստը, կարողանալ կառուցապատել ավելի գրագետ ձևով։ Ինչ որ կառուցված է, կառուցված է, պետք է որոշ չափով փոփոխել տարածքների նշանակությունը։ Ուշա հիմնական հարցերից մեկն է, որ քեշտաշնի նաև քաղաքաշինության և ճարտարապետության բաժնի աշխատանքները։ Ավելի ճշգրտվի գլխավոր հատակագիծը և ավելի հեշտ կլինի մարդկանց շուխատացումներ կատարել, ավելի նպատակային կառուցապատումներ անել և քաղաքի տեսքը ինչ-որ չափով բերել նորմատիվային պահանջների, որովհետև մարդիկ եթե երկրաշարժից հետո հիմնականում կորուստները դա հոգեբանական են, հիմա առաջին հերթին իմ կարծիքով անհրաժեշտ է վերականգնել մարդկանց հոգեկան լարված վիճակի թուլացումը։ Դրա համար պետք է ունենալ գեղեցիկ քաղաք, գեղեցիկ միջավայր։ Արդյոք կարծում եք, որ գեղեցիկ միջավայրը բավական է մարդկանց հոգեկան վիճակը։ Ես չեմ ասի բավարար է, բայց պակաս նշանակություն չունի։ Օրինակ, չգիտեմ, նկատել եք չէ, քաղաքում որ շրջում եք, տեսնում եք մարդկանց դեմքերին շվիտ կա, հրապարակը մաքրվել է, փողոցները աշխատվել են,
մեքենաները չեն կոտրվում, նոր միջոցառումները աջակցում են մարդկանց ու կան առողջացմանը։ Եթե շարունակենք նորմալ վիճակի բերել քաղաքը, մարդիկ ավելի լավ կզգան, գուցե և բացվի աշխատատեղեր, վերադառնան և քաղաքը կունենա իր, եթե ոչ նախնական, կոնե բարվող վիճակ։ Ես երկու բառով ուզում եմ արձագանքել Հարոն Թումասյանի ասածներին։ Մենք իհարկե բոլորս կցանկանայինք, որ Աղետի գոտին, հատկապես մեր քաղաքը, դեկտեմբերի 8-ին վերականգնված տեսնենք, բայց չպետք է մոռանալ, թե մենք ինչ թողովի միջով ենք անցել, չպետք է մոռանալ, որ մենք ընդամենը 22 ծառա պետություն ենք, չպետք է մոռանալ, որ մենք 1000 տարի պետականություն չենք ունեցել, չպետք է մոռանալ, որ մենք 4 տարի պատերազմով պետություն ենք, չպետք է մոռանալ, որ մենք տանակ էինք ստեղծում, Արցախը ենք ազատագրում, մուտուրուս տարիներն էինք, և այդ ընտածքում ընդամենը 22 տարվա վերակառուցել ամբողջ Աղետի գոտին, դա արդեն իսկ հերոսություն է։ Եվ երբեք պետք չէ մեր պետությունը, որ թվարգեցի ինչի միջով անցել և քանի տարեկան է, համեմատել ոչ Ճապոնիայի հետ, ոչ Գերմանիայի հետ, որոնք ընտանապես անհամեմատել են Հայաստանի հետ, թե իրենց տարածքներով, թե իրենց աշխարհագրական դիրքով, թե իրենց բնակչությամբ, թե իրենց հզորություններով, տնտեսական, այնպես որ այդ առումով բնական էր, որ մեր մոտ վերականգնումը պետք է տարիների պատմություն ունենար։ Եվ մյուս կողմից նաև կառավարության որոշումների մասին խոսք կնաց Աղետի գոտում դանիքներին բնակարանը ապահովելու մասին, մենք քիչ առաջ էլ խոսում ենք, վերջին որոշումը 432-ը բավականին դինամիկ կերպով կառավարության կողմից փոփոխությունների է ենթարկվում, յուրաքանչյուր փուլում փորձում են տվյալ պահին անհրաժեշտ խնդիրները կառավարության համապատասխան փոփոխման, որոշման փոփոխման գործել։ Ի պատիվ մեր կառավարության պետք է ասել, որ դրա շնորհիվ ընդամենը 439 ընտանիքներ այս պահին Գյումրի քաղաքում դեռևս մնում են անօթևան, որոնց համար բնակարանային շինարարությունը, գիտեք, սկսվել է և հաջորդ տարի շինարարական աշխատանքները կավարտվել։ Երկը չեմ համագեցի վերածել, բայց 432, 420 կամ 432 բնակարան խոստացել են, որ կառուցել հաջորդ տարի, բայց դա չի նշանակում, որ Գյումրիում առկա անուտերանների թիվի քանակով են կառուցել։ Դա ընդամենը ապահովելու է մոտավորապես 25%-ի այն անուտերանների, որոնք միայն հաշվարկված են անուտերանների կառուցած, որ տասնյակը մոտավորապես 300 անուտերանների գործել են սեփական անուտերանների։ Մենք ունենք անուտերանների հետաձգում տասնյակ անուտերան ընտանիքներ, ովքեր տրամական փոխադրման ենթակա են, պատական միջոցներով են անուտերանների հետաձգում հաշվարկվել։ Մենք ունենք անուտերան ընտանիքներ, որոնց բնակարան չտվեցինք, որ վիճակահանությունը ինչ կարողացան մասնակցել, որովհետև ամբողջ ընտանիքով բացակայել, իսկ ես դեր կարող եմ ասել, մարդը բանդում է, ես կինը բանդում է, իրեն վիճակահանության չմասնակցել համատարին զրկեցին, հիմա ամիսյա չկինը մինչ է, էլ խեշտ կինը դուրս է գալու բանդից, և կալու է հայտնել փողոց, որովհետև դրանք չունի, դրանք զրկեցին դեր կնոջը, երեք սենատ որսել եմ սենատին չեմ տալիս, այսինքն այդ կատեգորիայի մեջ մարդկանց չեն հաշվարկում։ Կալու եք ասում, զրկեցինք, որովհետև դուք էլ մեզ հետ զրկում էիք, էլ ինչ կասեք։ Ես էլ եմ զրկեցես, այդ հազարավորում եմ եղել, բայց ես մի քիչ որովհետև ճիշտ էին չէ, ճիշտ կառավարության որոշման մասին է խոսքը, դրանք այդ կառավարության որոշման պարանջներով զրկվում են, բայց որոշման փոփոխությունը, ամեն մի փոփոխությունը հազարավոր կլիվ տավի է, եթե հանձնաժողովներից ու թե գրությունների նամակներ գրելու ձևան և այլն։ Իսկ ես օրինակներս բավարարում եմ ստեղծել դերտանը, իշխանության ներկայացում մեր հանձնաժողովը բավական, բայց բանը ասեցիք երկու տարուց վերակառուցել եք պարոն, վերջին մեկ տարվանտասում քանի տանիք է բնակարան ստացել Գյումրիում, ոչ մին տանիք չէ, քանի բնակարան է շարտորդել, ոչ մին, եթե նման տեմպով պատրին կոտում էր վերակարվի, քանի 100 տարի է պետք, որ անդուկաններ չունեն Գյումրիում։ Դեպես մի քաշվել, վերջին 22 տարում հանձնվել է 20,000 բնակարան։ Վերջին, չեք է պետք, ես երկարի կարալիս
1000 բնակարան, դե մյուս տարի բավարար։ Գլենդեն, իզը, քանի բնակարան է կառուցել վերջին 1 տարվա ընթացքում։ Վերջին 1 տարի նկատում եք 13 թվականը։ Քիչի ցանկացնել դրել։ Քանի բնակարան է շարունակում, չի ոչ մի չէ։ Նման թեմով քան տարի է կառուցվելու բնակարան։ Ես ցեզ ասում եմ, 22 տարվա կառուցվել է 20600 բնակարան, եւ ես 1 տարի եւ 400 ընդամենք էլ ունենան բնակարաններ։ Ինչի՞ եք համադում փոքր տարածությունը, փոքր ժամանակը։ Եթե մենք վերջին 20 տարին եւ հիմա էլ ինձանից նա դիտեք, որ շինարարական աշխատանքները սկսվել են, փոսային հողերի հողային աշխատանքներն են սկսվել, միջև մյուս տարվա վեր կառավարվում են նաեւ 400 բնակարան։ Շնորհակալություն, պարոն Սեյրան Մարտիրոսյանին եմ ուզում հարցս ուղղել։ Պարոն Մարտիրոսյան, ինչ են կարծում, ինչ դեր ունի աղետի գոտու վերականգնման գործընթացում քաղաքացիական հասարակությունը, մենք քիչ առաջ այդ նոր ականատես հայտարարություն։ Շնորհակալություն, ճիշտ է, դժվար է արդեն 5-րդ ելույթն, որտեղ կայտակերպությունը մեծանում է արձագանքել մինչև այդ հեղած երիտներին կամ սեփական ասելիքը, ուրեմն սկսեմ անձնական ուշից։ Երկրաշարժից առաջ մենք ունեինք գիտակների ակումբ, որը Շահումյան 122 շենքի տակ էր, եւ եթե հիշում եք, շենքի մի հատվածը փնրել էր երկրաշարժից, դա հենց այն հատվածն էր, որտեղ գտնվում էր մեր ակումբը։ Հետո երբ հեռուստատեսություններից մեկը մեր մասին հաղորդում էր նկարանում, հարմար կտան, որ մի քանի հարցազրույցներ անցկացրի հենց այդ տարածքի, հա, այդ ֆոնի վրա, եւ երբ մենք մոտեցանք այդ տարածքին, մեկը այնտեղ իր փոքր կարիքն էր հոգում, ու Արթուր Նիկողոսյանը մեր ասաց, թե ահ, խնդրեմ, շատ հարմար մի զանցեմ այ հարցազրույց վարելու համար։ 25 տարի անցել է, քաղաքում լիքը միզանսցենաներ կան, հա՞, եվ են առաջին նպատակի համար, եմ երկրորդ, սա ինչ-որ տեղ նաև գնահատականն է անցած 25 տարիների։ Պարոն Մարտիրոսյանը ասաց, որ հա, եթե աղմուկը ավելի շատ լիներ, իհարկե կարելի է շատ ու շատ բաներ փոխել, ես լրիվ համաձայն եմ, եւ քաղաքացիական հասարակությունը իհարկե նախ եւ առաջ այդ աղմուկը ողն է, եւ շնորհիվ այդ աղմուկի կալան չփակվեց, շնորհիվ այդ աղմուկի եղերները չկտրվեցին, շնորհիվ այդ աղմուկի Արագած ճեմափողոցում չկառուցվեց հերթական ռեստորանը, շնորհիվ այդ աղմուկի չկառուցվեց դիահերձարանը, մարդկանց բնակարաններից անթույլատրելի, հա, հեռավորության վրա, եւ այլն, եւ այլն, կարելի շատ օրինակներ բերել, բայց էլի սա լուծումը չէ, որովհետեւ երբ որ վերջերս այդպես հա շատ օֆիցիոս ձևով բացեցին Արագած ճեմափողոցը, Արագած ճեմափողոցից ճեմելու առանձնապես հատված չի մնացել, եւ ոչ էլ ինքը որևէ առումով գրավիչ է ճեմելու համար, Արագած փողոցը մինչև երկրաշարժը սկսում էր գեղարվեստի սալոնով, շարունակում էր դրոշմանիչների խանութով, գրախանութով էր շարունակում, եւ այդ տիպի կառուցումը իսկ հիմի ոսկու շուկայով, մանրածախ, մեծածախ, առևտրի կետերով, ռեստորան, ճաշարանային, դա այդպիսի ուրեմն ճեմափողոց չի լինում։ Եվ սա նախ եւ առաջ մոտեցումների խնդիր է, քաղաքականության խնդիր, այսինքն բոլորից առաջ ամեն մի առանձին նեղ անձնական շահը առաջանողից առաջ դինեն կան հասարակական շահը ուղղորդող իշխանություն, ցավոք սրտի դա մենք նույնպես չունենք, բայց շատ թանկ գնով, երկրաշարժի գնով մենք ունեցանք քաղաքացիական հասարակության աննախադեպ զարգացում, հատկապես աղետի գոտում, դրանով մենք շահեգանորեն տարբերվում ենք Հայաստանի մյուս հատվածներից, Ռուսաստանում էլ կա մի հատված, որը, ինչպես գիտեք, այնտեղ կյանքը կանգ է առել, էլի հին քաղաքներն են, էլի հին սովորությունն են, նորապսակները քնում են իրենց ծաղիկները, տնում են Վլադիմիր Շլենի, հա, արձանի ստորոտին, եւ այլն, եւ այլն, այդ հատվածը կոչվում է Կարմիր գոտի, Հայաստանում էլ էլ Կարմիր գոտի կա, դա Երևանի շրջակայքում եղած Արարատ
Կոտայք, Արմավիշ, Արագածոտ են մարզերում, որտեղ շատ քիչ են հասարակական կազմակերպություններ։ Պատճառներից մեկը այն է, որ մոտ է Երևանին, երկրորդ պատճառն այն է, որ այդ տարածքները, տարածքներում օլիգարխի դիրքերը գերիշխող են, և այդ երկուսը իրար հետ համատեղելի չեն՝ քաղաքացիական հասարակությունն ու օլիգարխը։ Մեզ մոտ այն ժամանակ մենք այդքան չենք հասկանում, ինչքան տարիներն ասում, այդքան ավելի լավ ենք գիտակցում, որ եկածները բոլորը չէ, որ պետական կառույցներ էին, չափազանց մեծ էր ոչ կառավարական կառույցների թիվը, որոնցից էլ մենք նաև սովորեցինք աշխատել ու Գյումրիում աննախադեպ զարգացած քաղաքացիական հասարակություն մենք ունեցանք։ Ի դեպ, այսօր Լևոն Բարսեղյանը կատարել է իր հերթական ստուգայցը, նախորդը կատարվել էր օգոստոսի 31-ին, այն տարածքը, որը նախատեսված է 420 բնակարանների համար, որտեղ բացարձակապես ոչ մի բան չկար, այսից հետո հաշված օրեր հետո նախարարը հայտնվեց այստեղ և հարցազրույցներ էր տալիս, հետևում էլ հրընդում էին տարբեր տեսակի մեքենաներ, և իր տպավորությունները գուցե պարոն Պարսեղյանը կասի, հետո ինքը պիտի այդ կապակցությամբ խոսի։ Եվ հասարակական կազմակերպություններ ամենատարբեր ոլորտների և տարբեր քաղաքացիական նախաձեռնություններ, այն շարքին ես կարող եմ ավելացնել նաև թռչկանի ջրվեժի պարագան, երբ քաղաքացիական նախաձեռնությունը ստեղծվեց նախևառաջ ստեղ, երբ ստեղծվեց Facebook-ային խումբը, երբ Facebook-ային խումբը որոշեց գրողել վարչապետի կայքը, և 5 ժամվա ընթացքում, ուրեմն, վերականգնել թռչկանի ջրվեժը, պարզապես այդ մեր կրությունը անտակ ուղղորդվում էր, և ինչպես գիտեք, ի վերջո քաղաքացիական հասարակությունը հասավ են բանի, որ թռչկանում կանգնած սեղմած ադամներով, թե չգիտեմ ուրիշ ինչպես, հա, շինարարության դերերը ստիպած եղան խողովակը հանել և վերականգնել նախկին վիճակը, ինչպեսի որ գոյությունն էր։ Շատ են երիտասարդական խմբերը, դա ինձ հատկապես ուրախացնում է, ես հիշում եմ նրանց մի քանի միջոցառումներ, բարև փոս միջոցառումը, և յուրաքանչյուր փոսին մի երիտասարդ բարևում էր, և երիտասարդները չէին հերիքում հաստատ, որից հետո նույնպես գուցեր, հատ և 5000 անոցներով, փագած բերաններով Տատերական հրապարակից մինչև այս հրապարակ շարվել էին երիտասարդները, և կամ ապրիլյան մի օր, երբ նրանք տերունական աղոթքը յուրաքանչյուր ձեռքին մեր բար փոխանցելով եկան, հասան մինչև 7 ձեռք եկեղեցին, դա հենց այն օրերն էին, երբ որ Facebook-ում հայտնվեց նյութը, թե ինչպես ապարը տերունական աղոթքի մի ամբողջ տող բաց է թողնում, ես չգիտեմ, այդ ենթատեքստը կար թե չկար, բայց այն ամենայնիվ աղի ակցիան, երբ չմակրվող փողոցներում երիտասարդները խանութից կնել էին, հա, դուպերով աղ, և շատ խորտանշական ձևով այդ աղը ցանելով փողոցներով կնում էին, ազդեցությունը այս տիպի քայլերի հսկայական է։ Կարելի շատ երկար խոսել, ես էստեղ կանգնեմ, հիշեմ, որ մինչև երկրաշարժը, բացի միզանսցենայից, կար նաև շատ հետաքրքիր մի քայլ, մեր տղաներից երկուսը մի ամբողջ գիշեր անցկացրեցին ամենափրկիչի գմբեթին, ի նշան համերաշխության Ղարաբաղի Հայաստանի միանալու անկախություն հռչակելու գաղափարին։ Մենք էլ ժամանակ չգիտեինք անունը ինչ էր, հիմա արդեն գիտենք, որ դա կոչվում է ֆլեշմոբ։ Շնորհակալություն, պարոն Պարսեղյան, իհարկե բարդ մատերիալների ստուգայցին կընդունեմ, որ անդրադառնանք, բայց մենք հարցեր ենք ունենում ձեզ ուղղել, նշվեց քաղաքացիական հասարակության դրական դերերի վախենությունը և երիտասարդության այս տարի մանկը երիտասարդության համաշխարհային օր օգոստոսի 15-ին հրապարակեց երիտասարդության ազգային ձևը, որի համաձայն Հայաստանում հասած երիտասարդների 78% հնարավորության դեպքում տարբեր նպատակներով կմեկն են Հայաստանից, որում նրանց մոտավորապես 40% մեկներ են միշտ։ Մենք գիտենք, որ Գյումրիում ավտագաղթի գործոնը հատկապես ընդգծված է ձեռնային ձեր գնահատական տարբերական ստանդարտներ, որակ քաղաքացիական հասարակության մեծ որ հանձնաբարը
Եվ շնորհակալություն, որ 25-ամյակի հանրային միջոցառումների շարքը հաստորեն այսօր է սկսվում։ Սա շատ կարևոր բան է մեզ համար։ Ես մի քանի թվեր բերեմ։ Տարբեր տվյալներով երկրաշարժից առաջ Գյումրի քաղաքում բնակչությունը եղել է 221-ից 232,000։ Հիմա 11 թվականի Յուրաջան, շնորհակալություն, 234,000 է եղել։ Ուրեմն մարտահամարի 2011 թվականի հոկտեմբերի մարտահամարի տվյալներով, պաշտոնական տվյալներով 121,500-ի կարգի է։ Մենք գիտենք, որ դրանից իրականում պակաս է։ Աշակերտների թիվը Գյումրու բոլոր դպրոցներում երկրաշարժից առաջ տարբեր տվյալներով 52-ից 56,000 է եղել։ Մեկ ամիս առաջ մարզպետարանից իմ ստացած պաշտոնական տվյալներով Գյումրու բոլոր դպրոցներում աշակերտների թիվը 14,500-ի կարգի է։ Այս երկու համեմատությունները բոլորիդ միանգամից հասկացնել են տալիս, թե Գյումրին ուր է իջել։ Պաթետիկ ելույթները, ռոմանտիզմը, մշակութային մայրաքաղաքի բոլորները, ցմպապաները և այլն, դրանք իրական մարդկանց կյանքում ոչինչ չեն փոխում։ Այսօր, ինչպես գիտեք, սեպտեմբերի 32-ն է։ Դուք հիշում եք, որ մենք օգոստոսի 31-ին երբ այցելեցինք, հիշում էինք, որ իշխանությունը խոստացել էր սեպտեմբերին շահագործման հանձնել 420 բնակարան։ Այսօր խոստացա, որ սեպտեմբերի 35-ին չէ, 31-ին չէ, կոնե 32-ին կգանք նայելու։ Եթե այդ բնակարաններն են, ես անոնց փոխում տնում եմ Գյուրջի տայ կամ Սերժ Սարգսյան։ Բարեբախտաբար կառավարությունը ինձ այդ հնարավորությունը չտվեց անոն փոխելու և ցույց տվեց, որ ինքը ինստիտուցիոնալ իմաստով բացարձակ պատասխանատու է։ Երկու շաբաթ առաջ եկան, խոստացան, որ լավ դե մյուս սեպտեմբերին կհանձնենք այդ բնակարանները։ Ուզում եմ մի քիչ այդ կնանք։ Ուրեմն 98 թվականին Քարոզ արշավի շրջանակներում Քոչարյան Ռոբերտը խոստացավ Աղետի կոտին վերականգնել 2001-ին ավարտել։ 2000-ին խոստացավ հետաձգել այդ ժամկետը 1 տարով 2002-ին ավարտել։ 2001-ին խոստացավ ավարտել 2003 թվականին։ 2003-ին, 2004-ին Քրքրքորյանի Լինսի հիմնադրամի շնորհներով մոտավորապես 2400 բնակարան հանձնվեց Գյումրիում, նաև մյուս բնակավայրերում, և հայտարարվեց, որ Աղետի գոտին վերականգնվել է, և սա այլևս զարգացման գոտի է, չունենք մենք անոթևաններ։ Պարոն Մարգարյանն այսօր ասաց, որ մենք ունենք դեռ 432 անոթևան ընտանիք։ 8-9 տարի առաջ որևէ պաշտոնյա, որևէ իշխանավոր չէր ասում, թե ախպեր ջան, ես ոնց ես ավարտել, որ 4000 ընտանիք անոթևան է դեռ։ Հիմա մեկ էլ պարզ որտեղից գոյացան էս անոթևանները, եթե 9 տարի առաջ Աղետի գոտին վերականգնվել էր։ Ուրեմն 98 թվականի խայտառակ որոշումը, որի մասին խոսք եղավ կառավարության, նախատեսում է մարդկանց փոխադուցել այնքան բնակարան, որքան իրենք կորցրել են երկրաշարժի ժամանակ։ Տրամաբանությամբ ես ենթադրում եմ, որ եթե 1-2 տարում փոխադուցեին, անոթևան ընտանիքների թիվը չէր աճի։ Սակայն դա տեղի չունեցավ ըստ էության։ Հիմա այդ ընտանիքները աճել են, մենք ունենք փաստացի 4000-ից ավելի անոթևան ընտանիք։ Ով որ չի հավատում, Սերժ Սարգսյանից սկսած, վերջացրած քաղաքաշինության նախարարության որևէ պաշտոնյայով, Թումասյան Վահանը ձեռներից բռնած 4000 ընտանիքներով կարող է տանել Գյումրի քաղաքում ցույց տալ, որ այդ մարդիկ փաստացի անոթևան են։ Ընտանիք, ոչ թե մարդ, որոշ լրագրողներ միշտ շփոթում են, 4000 մարդ են գրում, եթե նույնիսկ մենք հարցազրույցներում 4000 ընտանիք ենք ասում։ Ովքեր են այս 4000-ը, պաշխումը ես ներկայացնեմ, որպեսզի պարզ լինի։ Մոտավորապես 1900-ը այն ընտանիքներն են, որոնք աճել և կիսվել են, մի կեսը փոխադուցում իսկապես ստացել է, գնացել է շենք, նորակառույց բնակարան փոխադուցված պետության կողմից, մյուս կեսը մնացել են իրենց տնակներում։ 88-ին եղել է 5 հոգի ընտանիքում 3 երեխա, հիմա այդ ընտանիքը տարել է 15 հոգանոց։ Այս մարդկանց տալիս են էլի 2 սենյականոց բնակարան համաձայն կառավարության որոշման 98 թվի։ Այդ մի մասը եւ գնում է շենք, մյուսները մնում են անոթևան ընտանիք։ Պետությունը այս մարդկանց փոխադուցման, ենթակա փոխադուցման արժանի չի համարում, չի ճանաչում։
Կա մոտ 600 ընտանիք, որոնք ժամանակին պատշաճ փոխհատուցվել են, վաճառել են կարիքից տրտված իրենց բնակարանները, գնացել են տնակ, հաստացի անօթևան են այս մարդիկ։ Մենք չենք ասում, թե այս մարդկանց նորից պիտի բնակարան տրվի ամենևին։ Կամ ներգաղթյալներ 300-400 ընտանիք եկել են Գյումրիում են ապրում և հայտնվել են տնակներում։ Այս մարդկանց առաջ պետությունը իսկապես բնակարան փոխհատուցելու պարտավորություն չունի, որևէ մեկը չի պնդում, թե այդ նման պարտավորություն կա։ Այս խմբերի համար մենք առաջարկել ենք, առաջարկում ենք և պնդում ենք, որ պետությունը պարտավոր է սոցիալական բնակարանների հարց լուծել, որակյալ մարդավայել արժանապատիվ հանրակացարաններ ապահովել, որոնք կմնան պետության կամ համայնքի սեփականությունը, կամ եթե մասնավոր հովանավոր կներգրավվի նրա սեփականությունը, մարդիկ ապրեն, վճարեն իրենց կոմունալ ծախսերը։ Այս մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են և վաղը մյուս օրը կամ զինվոր են տալու բանակին կամ արտագաղթելու են։ Մի խոսքով, այս անպատասխանատվության շքերթը շարունակվում է մինչև հիմա։ Որևէ մեկը ոչ Քոչարյան Ռոբերտի ռեժիմից, ոչ այժմյան գործող իշխանություններից ներողություն չի խնդրել պաշտոնական խաբեությունների համար, ծրագրերի ծախողումների համար։ Մի պաշտոնյա չեմ հիշում, որ ելնի մարդավարի, տղամարդավարի ասի, ժողովուրդ կներեք, չի ստացվել, այս պատճառներով չենք հաջողել, հետաձգում ենք էս ինչ բանի։ Պատճառաբանություններ, թե ինչու հիմա սեպտեմբերի 32-ին 420 բնակարան չի հանձնվել, լսում ենք ինչքան ասեք։ Ասում է, ցուցակներ էինք ճշտում։ Եղբայր, դուք գիտեիք, որ ձեր թվերով կոնե 1000-ից ավելի անօթևան ընտանիք կա։ Սարքեիք, ընթացքում ցուցակները ճշտեիք, հետո կտայիք։ Կամ առանց ցուցակ ճշտելու ինչպես էիք խոստանում հանձնել այդ բնակարանները սեպտեմբերին։ Սրանք հասարակ հարցեր են, որոնց համար ինչ-որ քաղաքագիտական երևելի ակադեմիաներ ավարտելու կարիք չկա։ Մարդկային արժանապատվության և պաշտոնական պատասխանատվության հարցեր են, որոնք այդպես էլ չտեսանք։ Պաշտոնական տվյալներով Շիրակի մարզի աղքատությունը 47.7% է, միջին ցուցանիշն է սա, Գյումրու մասին առանձին չունենք։ Ամեն երկրորդը պետությունը ճանաչել է որպես աղքատ։ Արտագաղթի թվերը ոչ ոք ճշգրիտ չունի, ինչպես են գաղթում, ինչպես են գնում։ Գործազրկությունը զարուրելի մասշտաբներ ունի, ժողովուրդ։ Գյումրի քաղաքում եղած փողոցային բարենորոգումները ներառյալ Գյումրի քաղաքի բոլոր փողոցների 80-85%-ը մնում են ավերակ 25 տարի այդ փողոցներին կպնող չի եղել։ Դա մոտավորապես 350 կծամետր փողոց է։ Սրանց վերականգնման համար հարկավոր է առնվազն 60 միլիարդ դրամ։ 60 միլիարդ դրամի կողքին համեմատեք Գյումրու բյուջեն 3.2 միլիարդ դրամ։ Դուք հասկանում եք, որ Գյումրու բյուջեն, եթե բոլոր ավականու անդամներն ու քաղաքապետը սրբեր լինեն, այս գումարով հնարավոր չէ վերականգնել Գյումրին կապիտալ կերպով։ Օդի մեջ փոշու քանակությունը առաջին տեղն է Գյումրիում, մնացած համայնքների համեմատ Հայաստանի։ Մենք մրցում ենք ցեմենտ արտադրող Արարատ և Հրազդան քաղաքների հետ։ Պաշտոնական թվեր են սրանք։ Մենք իսկապես հումանիտար նոր ճգնաժամի և նոր աղետի մեջ ենք։ Այն ինչ որ դուք տեսակ և բոլորը լավ հիշում եք, տեղի է ունեցել 41 վայրկյանում։ Մենք այդ նույն 41 վայրկյանը 25 տարի շարունակ ջարդածում ենք մինչև հիմա։ Արտագաղթ, մահացություն, զոհեր, ինչքան մարդ է մահացել, այս պայմաններում ապրելու համար չկա նման հետազոտություն և չկա նման վիճակագրություն, այդ պատճառով մահացածների մասին է խոսքը։ Նշածը 4000 անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովելու համար առավելագույնը հարկավոր է 100 միլիոն դոլար, 80-ից 100 միլիոն դոլար։ Ես վստահ եմ, որ իշխանությունը ցանկություն ունենա, այդ գումարը և բյուջեի միջից կգտնի, լիքը տողեր կա, կարող ենք բացել, ցույց տալ, թե որ տողից պետք է հանի տնի այս նպատակի համար։ Եվ Սփյուռքից կարող է ճարել, և միջազգային դոնոր կազմակերպությունների, չի անում, իր համար շատ հարմար է 170,000 դոլար ծախսել մեկ զուգարանի համար։ Ճապոնիայի հետ համեմատելու մասին է խոսք գնում։ Ճիշտ է, մենք ոչ մի կերպ չենք կարող համեմատվել Ճապոնիայի հետ։ Ճապոնիան նման պրոբլեմի մեջ լինի 170,000 դոլար ծախսի մեկ զուգարանի համար, որը երբեք չի աշխատել ու կդանը իշխանության գլուխը կցրել։ Ոչ մի համեմատություն չունենք երկրների հետ։ Իմ ասածը գուցե ծախական ինչ-որ մտքեր են թվում, սոցիալիստական կամ ծայրահեղ ծախական, բայց կներեք, այսպիսի ճգնաժամի մեջ գտնվելու ժամանակ մենք հավես չունենք 134,000 դոլարով Նունե Եսայանի համերգ կազմակերպելու, 1 միլիոն եվրոյանոց երկող ֆանտաններ տնելու Երևանում։ Եղբայր, պետք մնացածից հավասարեցրեք իրար, հետո նոր համերգին կգանք, էլի։ Հարկային, վարկային, կենսաթոշակային արդոնությունների մասին 14 տարի խոսել ենք հրապարակավ։
Քոչարյան Ռոբերտի ժամանակներից ասուլիսներում հարցրել են ուղիղ. Չենք կարող մենք Գյումրում որևէ արտոնություն տալ։ Կներեք, գործարարը չի պիտի Գյումրիում կորցնի, կգնա զվարթնոցի կողքը կգտնի։ Խաղողի այգիներ կբանանի Գյումրից, որմնանկարները կտանի, պալատները կզարդարի, բան։ Որպես ինչ պիտի գա այստեղ չարչարվի, որ գործազրկության հարցը կարգավորվի։ Բարոյախրատական, հոգեբանական, ֆիտոթերապիկ, ես չգիտեմ, ռոմանտիկ, ինչ որ քարոզներով հնարավոր չէ կարգավորել այս մարդկանց հարցերը։ Եվ վերջապես այսօրվա ստուգայցի հետ կապված, գնացի, նայեցի, նկարեցի, կարող եք գնալ նայել, ուրեմն աշխատում է մեկ էքսկավատոր, մեկ բուլդոզեր և մեկ բեռնատար, մեկ փոսի վրա շարունակում է փոսի փորել, նկարած կամոտոս, վիդեո էլ կա, ֆոտո էլ կա, կարող են սրանից հետո գնալ նայել, ուրեմն աշխատում է այս շինարարության վրա ավելի քիչ մարդ, քան պահակներ կան այդ տարածքում։ Այսինքն աշխատում է սրա վրա 4 թե 5 հոգի, հիմա շինարարության վրա 432 բնակարանի վրա։ Պահակների թիվը 4 թե 5 է։ Հերթափոխով որ հաշվում եք, երևի 10 պահակ ունեն, 5 հոգի աշխատում է։ Ժողովուրդ ջան, այնպես չէ, որ գաղափար չունենք շինարարությունից։ Փողը լինի, շինարական ճակատ կլինի 400 չէ 4000 բնակարանը մի տարում կարելի է կառուցել։ Ճակատը լավ է կառուցում շինարարության, պաշխում եք նորմալ լինում է։ Չունի ցանկություն այս իշխանությունը ուշադրությամբ խորանալու խնդիրների մեջ, չեմ եմ կարծում, թե այնպես կտրված է հասարակությունից, թե տեղյակ չէ ես ինչ խնդիրներ են տեղի ունենում։ Պաշտոնյաների մոտ բազմիցս խոսել են, պաշտոնյաները գիտեն, թող գնան, պատմեն, լավ, մեկը չկա Սերժ Սարգսյանին բացատրի, թե եղբայր, եկեք ձերքերից բռնած բոլոր 4000 ընտանիքներով կանցնեք, կտեսնեք, 100-ից ավելի վթարային շենք, Երևանում վթարային շենքերի վերականգնման համար ահռելի գումար է հատկացված եղել այս տարի, թիվը ճշգրիտ չեմ հիշում, դրա համար չասեմ։ Գյումրու վթարային շենքերի համար ամեն տարի փող չկա։ Այդ շենքերը փրկվում են բոլորի աչքի առաջ, բոլոր պաշտոնյաներն էլ տեսնում են, բոլորս էլ տեսնում ենք։ Սա Գյումրու խնդիրների խնդիրն է, ես չգիտեմ, համազգային խնդիր է, քաղաքային խնդիր է, բայց նախ և առաջ իշխանության խնդիրն է։ Երևի վերջին հույսով պատասխանատվության եմ կոչում ու լրագրողներին դիմում եմ խնդրելով, որ ձեր ուսերին է ամենածանր բեռը, տեղ հասցրեք։ Դիկտաֆոնային լրագրություն մեզ պետք չէ, սա ասած, նա ասած, գնացինք հա, գտեք, քննադատեք, խեղդեք այդ մարդկանց ամենալայն իմաստով։ Անպատասխանատու, անորակ վարք ամեն անգամ է վերջը։ Քաղաքաշինության նախագահ, կառավարությունը ուղերձ է ղրգել Գյումրու ավականին, թե այսքան անօթևան ընտանիք ունեն, մի բան արեք։ Պատասխան է ուղարկել, ասում է, Հայաստանում մեկ 30,000 անոթևան ընտանիք ունենք, գրավոր գրած է, այսինքն այդ մարդ չի նկատել, որ Հայաստանի բնակչության 4.5%-ը ինքը հայտարարել է անոթևան, լուրջ թիվ է, ժողովուրդ, հարցում եմ ուղարկել, թե պարոն նախարար, 30,000-ի աշխարհագրությունն ու պաշխումը, սեգմենտները, սեկտորները չեք տան այն մի հատ, որ մարզում ինչքան են, գրել է, այդ թիվը դեռ պարզ չէ, ճշգրտում ենք, այն գեր, բավականին չես գրել, թե 30,000 անոթևան ընտանիք կա Հայաստանում, մոտավորապես ասելիքներն է, թե ինչի հետևից եք ընկել դուք ձեր 432-ը, ավականում ձերս առնում, քաղաքապետին ծաղրում ես, ինչքան կարելի է, Գյումրիում կամ եկն միշտ մտապահեք 4,000-ից ավելի անոթևան ընտանիք, շնորհակալություն։ Անոթևաններ են Գյումրի քաղաքում, դրանց ընդամենը շատ փոքր մասն է երկրաշարից անոթևան, և այս պահին կառավարությունը խնդիրներ քայլերը ձեռնարկում երկրաշարից անոթևան ընտանիքների բնակարանային փոխադրման գործով, գործընթացով, իսկ ամբողջ Հայաստանում, իրոք, դուք նշեցիք, բավականին մեծ այդ ոչ երկրաշարժ ծանոթևան ընտանիքների թիվը, որոնց բնականաբար հարգավոր է անդրադառնալ աղետի գոտու վերականգնումից հետո։ Իսկ որպես լուծման տարբերակ դուք առաջարկեցիք սոցիալական բնակարանային ֆոնդի կառուցումը, ինձ չի թվում, որ դուք տեղյակ չեք, որ արդեն իսկ Մարալի քաղաքում
մի քանի շենքեր, որպես սոցիալական բնակարանային ֆոնդ հանձնվել են շահագործման, ես 4-ի շինարարություն այս տարի ընդանում, սոցիալական բնակարանային ֆոնդ է կառուցում Դիլիջան քաղաքում, Ապանում, մենք առաջարկություն ենք ներգրավել, որպեսզի այդպիսի բնակելի շենքեր կառուցվեն նաև Գյումրի քաղաքում, այնպես որ այդ գործընթացը նույնպես կառավարության կողմից սկսվել է և բնական է ժամանակ է պետք, որպեսզի այդ բոլոր ընտանիքներին ապահովեն բնակարանը։ Մերսի։ Ես մի քանի թվային տվյալներ, որպեսզի գործընկերները, ասենք մի քիչ բազմաբանում են, որը առաջին մոտ 1000-1100 ընտանիք անընդգրկունի հետաձգում հաշվարկված, այսինքն երկրաշարժի հետևանքով անմիջապես անընդգրկան դարձած ընտանիքներ դեռևս պետության կողմից չեն փոխադրվել։ Դրան համաձայն 3500 ընտանիքեր, այդ մեկ որ ասում են 4500 ընտանիք, դա բաղկացած է երկու մասից։ Մոտ 1000-1100-ը, որոնք անընդգրկունի հետաձգում կան, ասենք հաստատությունների ժամկետի չեն ներկայացրել և այն և այն, տարբեր պատճառներով շարքը չեն ճանաչվել, կամ մոտավորապես 4350 ընտանիք մերժվեցին, սակայն ամբողջական չեն մերժվել, անընդգրկունների ծառայություն տերմանում են, որովհետև եթե այլ մեկ 432-ով չփոխադրվեցին, նաև մեկ այլ ծրագիր ունեն, այլ ծրագրի տակ ունեն և փոխադրվում։ Այսինքն մենք անընդգրկունների հետաձգում ունենք մոտ 1100 և 3500 ընտանիք ունենք, որոնց մոտավորապես 300-ը երկրաշարժի բնակարան գործել է, բայց 2008 թվականի նոյեմբերի 1-ին չի հասել միջև հաստատվել հանձնել, նորից երկրաշարժի հետ անմիջական անընդգրկուն ընտանիքներ, երկուս ընտանիքներ շատ մեղադրել չի կարելի, որովհետև եթե հիշում եք ՊԿՄ տարբերակը, պետությունը գիտենալով, որ այդ ՊԿՄ-ն գրեթե կիսով չափ աշխատում հավաքույտ դեպքում, ինքը աչքեր փակում և ամբողջ պետական համակարգը ընդգրկվել էր կոռուպցիոն մի հսկա Սարդոստյանի մեջ, գիտենք, որ այդ ընտանիքների մեծ մասը կեղծ գործակցություն են կատարում որոշ ընտանիքների հետ, բանկերի հետ արք ու վաճառք կոռուպցիոն հարաբերությունների մեջ է մտնում, և այդ ՊԿՄ-ն դուրս է հանում, ինքը տուն չի առնում, մտնում է նորից դմագում, և այդ տվածքը մաներ տուն առնելու համարժեք չէ, այսինքն պետությունը աչք փակեց, ամբողջ աղետի կոդի ընդգրկեց, մի հատ կոռուպցիոն հսկայական, չգիտեմ ինչ է, Սարդոստյանը ենք կառուցել դրա մեջ, հիմա ասում են, մենք քեզ փոխադրել ենք։ Պետությունը ինքը պետք է մեղքը վերցնի նաև այդ ընտանիքների անդրադառնալ, և պիսատ բրատերի շատ որոշումներ կա, միայն մի լրացումն ևս, նախորդ տարի, երբ կառավարությունը գումար հատկացրեց պետական բյուջեի միջոցների սկրենդերից ինչ շնորհակալություն իրականացման կազմակերպությանը, ես ճիշտ է պայմանագիր չեմ տեսել, բայց քաղաքաշինության նախարարի և նախարարության աշխատակիցներն ասում են, դեկտեմբերի 1-ին 2013 թվականի, ոչ թե սեպտեմբերի ամսին, ինչպես ինքը ասաց, սեպտեմբերը վերաբերում է հաջորդ տարվա, երբ որ մենք քննություն ուղարկեցինք, ասացինք, ժողովուրդ ջան, ձեր խոստումը նախորդ պայմանագիրը գրելու հետ ինձ հետ կապված ուժի մեջ մտնում է, որ դեկտեմբերի 1-ին շահագործելու եք այդ բնակարանները, որ գումարների հատկացման ժամանակ նաև պայմանագիր էինք ընկել կառավարության և շինարարության իրականացման կազմակերպության միջև, այդտեղ նստածել որ դեկտեմբերի 1-ին բնակարանները պատրաստ են հանձնել, բայց չմոռանանք, որ 2012 թվականի շահագործված բնակարանները դեռևս չեն սեփականաշրջվում, որովհետև դրանք դեռևս գլենդերիզի սեփականություն են, կառավարության սեփականություն չէ, այսինքն ամբողջովին ավարտված չէ այդ շինարարական աշխատանքները, ներքին հարդարման չգիտեմ այդ գազադարների աշխատանքները փոխանցված չէ, և որևէ ընտանիք դեռև չի կարողանում իր բնակարանը սեփականաշրջել, այսինքն ոչ միայն 2013-ի ծրագիրը չի իրականացվել, այլ նաև չի իրականացվել նույնիսկ 2012 թվականի ծրագիրը, իսկ գլենդերիզն էլ պատասխան է, որ շահագործելու ենք, հետաձգվել, չի կրել հետաձգվել, բայց բնականին շահագործել ենք 2014 թվականի սեպտեմբերի ամսին, խոսքը 420 կամ 432 բնականների մասին է, Գյումրին կառուցվել, բայց ցավոք սա ես պիտի ասեմ, որ իրենք հաստատ, նույնիսկ եթե ոչ թե սեպտեմբերով այդ շինարարություն իրականացնելու աշխատանքներ սկսել, չեն կարողանում 2014 թվականին ավարտել, և վերջին նախադասություն 25 տարի արդեն որանում է, որ երկուս տարի կայացած մամուլով, մենք ակրետ ամիշապատ արդասամայնը որևէ երկուս ծրագրեր գալիս են, թե երկուս ծրագրեր պատրաստում հասկանալի է կլուր բան է 25 տարի, ես միշտ ցավում եմ, որ ամուրը 25 տարի ես սարավություն տեկտեմերի 7-ին և կրգին աղետի կոդին մատ մի
քիչ մի հավարում են, եւ այդ մեր համակարգացիները իրենց հարցավով մեր ասած կյանքով շարունակել ապրել, այդ պարզապես միանալ են գործողների ոչին, ոչ անդրադառնալու որոնք այդ բանից ծրագրերից ունեն միջազգային կարգիքներից, մենք ամենուր փորձենք ամենուր ամենշատ կամ ամենամիս բարձրացնենք այդ հարցը, կարողանանք կարգացական հասարակության նմանություններին համախմբել, պահանջիկ իշխանություններից նաև տեղական իշխանությունների հետ այլընտրանքային բնակարանային ընդունելության այլընտրանքային մեթոդներ մշակել, որովհետև ճիշտ է քաղաքապետարանի ներկայությունը ներկայացրել, բայց քաղաքապետարանի բանակցությունների գնում որոշակի փաթեթներ ներկայացրել, որ տեղական ուժերով, թիմի ուժերով ինչպես կարող ենք անդրադառնալ խնդիրները բարձրացնել, որոշակի առաջարկումների փաթեթ ներկայացրել է, և մենք կարողանանք պահանջել նաև միջազգային դրոններ բնակեցի այդ մարդկանց մեր համակարգացումը սանիտարի իրավիճակից։ Պարոն Մարգարյանի դիտողությունների հետ կապված, ես իհարկե տեղյակ եմ, որ ստեղական բնակարաններ ճանաչում են Հայաստանում, բայց չգիտեմ ինչու շատ իր չեղած, որ ամբողջ խոսքս վերաբերվում է Գյումրի քաղաքին և Գյումրու սոցիալական բնակարանի կարիք ունեցող մարդկանց, ասվեց, որ դրանք անդրադարձվի աղետիկ ու վերականգնումից հետո։ 2004-ին Քոչարյան Ռոբերտը հայտարարել է, որ աղետիկ ուտին վերականգնվել է։ Հիմա այս դիսոնանսը, այս հակասությունը, ով դիմուցի վերջը, մենք պետք է պատասխանենք, թե քանի անգամ կարելի է վերականգնել աղետիկ ուտին։ Կան մի արժանապատիվ պաշտոնյա Հայաստանում, որ կա պատասխան տա, թե յոթ անգամից ենք վերականգնում աղետիկ ուտին, վերջին անգամը երբ է լինելու, 2040-ին իմանում, որ 2049-ին է լինելու վերականգնումը, անցնենք առաջ։ Ինչու աղետիկ ուտում Գյումրի քաղաքում մասնավորապես չի կարողանում սոցիալական բնակարանը, ինչու ոչ չի նախատեսում իշխանությունը Գյումրիի սոցիալական բնակարանը հարցը կարգավորել, այս հարցի պատասխանություն։ Գյումրի քաղաքի անդրադառնության հետ կապված միտքս կդրեց։ Խնդրեմ, պարոն Մարգարյան, ես երկու հարցը վերաբերել եմ դիտողություններին ասել, հատկապես քաղաքացական հասարակության մասին եմ խոսում, համագործակցության իշխանությունների հետ, ցայտուն օրինակ է պարոն Թումասյանի աշխատանքը աղետիկ ուտում ընտանիքներին բնակարանն ապահովելու խնդրում, որպես օրինակցական ծայրի իրավունքով հանձնաժողովի անդամ մասնակցություններն է, և իսկ կազմակերպության աշխատակիցների միջոցներով ամեն ինչ անում էր այն ընտանիքները, որոնք չէին կարողանում փաստաթուղթ ներկայացնել, որոնք չէին կարողանում գտնել, իրենք օգնում էին այդ ընտանիքին, գտնում էին փաստաթղթերին, այդ տուն բերում, և այդ ընտանիքը դառնում էր շահառու բնակարան էր ստանում։ Այդ համագործակցությունը ես հասկանում եմ։ Մյուս կողմից, երբ խոսքը գնում էր պատալոգան ընդունական լաբորատորիայի կառուցման մասին, բնականաբար շատ լրատվամիջոցներ և քաղաքացիներ դեմ էին այն տարածքին, որտեղ ուզում ենք մենք կառուցել, բայց չեղավ որևէ առաջարկություն, և ոչ մեկին հասարակական քաղաքացական հասարակության անդամներից որևէ մեկին չհետաքրքրեց, թե ինչ պայմաններում այսօր գործում այդ լաբորատորիա կոչված, և արդյոք պետք է դա կառուցել, արդյոք պետք չէ՞ կառուցել իշխանությունների կողքին տեղ քննել, գտնել հարմար տեղ, միասին որպեսզի այդ կառուցումը հիվանդանոցի կառուցվեր նաև մեր քաղաքում։ Այսինքն միայն քննադատել, միայն ցեխներ էլ չի կարելի, այլ որևէ ցայտուն օրինակ գրեց համագործակցել իշխանությունների հետ, և ցանկացած բարձրացված հարցում դա լինում անպասան լուծում։ Շնորհակալություն, պարոն Բարդիրոսյան, դուք ասել ունեիք, հետո կարծեմ, որ եթե մեր մյուս բոլոր բանախոսները յուրաքանչյուր ով ասել ունի շատ կարճ ամփոփ, որովհետև մեր ժամանակն արդեն սպառվում է, պարոն Բարդիրոսյան, խնդրեմ սկսեմ։ Ուզում եմ նշել նաև քաղաքացական մի նախաձեռնության մասին, քաղաքը մերն է, որը անցած տարվա մայիս ամսից մինչև հիմա գործում է 70-ից ավել կազմակերպություն և մարդ, 30-ից ավել հանդիպումներ, որը 10 փորձագիտական, և արդյունքում
Գյումրու զարգացման դրամատարանի ծրագիր, իմ կարծիքով ամենաթափ ծրագիրը, ամենաժամանակակից արդյական ծրագիրը, ամենաընդգրկուն ծրագիրը, ամենահեռանկարային ծրագիրը, ամենահրեական ծրագիրը. 25 տարի հետո Գյումրու զարգացման հաջորդ 25 տարիների համար բոլոր հարցերի պատասխանով ծրագիրը, դա է մեր աղմուկներից բացի շատ ավելի կոնկրետ գործունեության մասին, և ամենատարբեր ժամանակ ամենատարբեր մարդկանց հետ, ինչ ասում էի մարդիկ, ինչ առաջարկում էին, արդեն այդ հաստատակում, ուղղացրին ստում են, որ այդ հաստատուկը քաղաքացիական հասարակության լավագույն ներդրումն է ավետիքոդու զարգացման, հեռանկարային զարգացման գործում, եթե պետք է իշխանությունները վերցնեն. Կարելի ասել, որ չկա հանգում, ես էլ կարող եմ ասել, որ Շիրակի մարզում բնող մարդը չկա. Քանի ամիս աշխատում եք, կես անգամ հրկով չի անցել կամ օֆիս խորհուրդ չեմ տվել, որ քաղաքացիական հասարակությանը կարգավոր է հանդիպել, տեսնել ինչ են ասում իրենք. Եթե հանգասկան սեպարատ դառնի հանդիպումներ, ասեք, որ այդպիսի հանդիպումներ կան, այդ կա մարիոնետային քաղաքացիական հասարակություն, մենք չգիտենք, իրենց էլ հանդիպումներ լինում են. Հվեր ոչ մի նախաձեռնություն նոր մարդների կողմից հանդիպելու լսելու, թե ինչ են ասում ես մարդիկ, չի եղել. Շնորհակալություն։ Կարելի է սկսեմ Ավրոպիչ Ոսկերի շարքը, ես ուզում եմ դա ուստեր շատ կարևոր մի կորուստի մասին, դա գյունդեցին տեսակը, որ կորուստի եզին է, որովհետև ուրեցիները իրասեր, հպարտ, ասպես ասեմ, լոբած մի քիչ, այո, բայց դա մեր ազգային կոլորիտի մի կարևոր և թանկ մասն էր, այս տարիներ շարունակ ես դժվար վիճակի մեջ, մենք փորձում ենք այդ տեսակը, և շատ կարևոր է, որ գեղեցիկ բարձրաշահ են դնում, մշակութային մայրաքաղաք, տեխնոքաղաք, դրանք վերածվել, աշխատատեղերով արտահայտվել, որոշակի հիան միական աշխատատեղերով, աշխատահարցերով, որովհետև են օլիգարխները, որ կան, որ իշխանության օլիգարխները, և ամեն օր մի սուպեր մարկետ են բացում, հետո սուպեր մարկետ, հետո հիպեր մարկետ, դրա փոխարեն ուղղեն այս քաղաքին և այստեղ մարդիկ հնարավորություն ունենան արժանապատիվ ապրելու, իսկ ինչ է արժանապատիվ կյանքը, թողեք իշխանավորները գան և մի 10 օր ապրել են կյանքով, ինչ կարող ապրում են բնակներում ապրող գյուղացիները, կամ ասենք 25,000 դրամով երաշտական դպրոցում դասավանդող ուսուցչուհի։ Չորս ռոպեանոց տեսանյութի մեջ մի գլխակիր կար լրագրային, գլխավորը կրկել մարդկանց։ Այն ժամանակ ասում էր թերևս շատ ավելի նեղ իմաստով, և 25 տարի հետո դա շարունակում է ակտուալ մնալ շատ ավելի լայն իմաստով, որ ամեն ինչը հարկավոր է ուղղորդել հենց այդ նպատակին, որպեսզի մարդը բարձրանան շատ ավելի արժանավետ, շատ ավելի ապահով, շատ ավելի իրենց համար անվտանգ և բարեկեցիկ պայմաններում, քան կա հիմա։ Շնորհակալություն։ Տիահերձարանի հետ կապված, ուրեմն բազմաթիվ հոդվածներ են տպել թերթերը, բազմաթիվ հեռուստառեպորտաժներ են եղել, քաղաքացիական հասարակությունը անհամեմատ լայն իմաստ ունի, քան միայն հասարակական կազմակերպությունն է։ Մարտիրոսյանի նշած քաղաքը մեր նախաձեռնության մշակած Գյումրու զարգացման ծրագրի մեջ մենք հատուկ բաժին ենք հատկացրել Տիահերձարանի կառուցման, և որևէ հույս չունենալով պետական իշխանությունից, դրա մեջ նշված է այն նվազագույն չափերով ծախսերով Տիահերձարանը, որը նախատեսվում էր կառուցել քաղաքային միջոցներով, թեպետ տեղական իշխանության պարտավորությունը չէ, դա ինչպես գիտեք։ Պարոն Ցոլակյան, նորանշանակ մարզպետը, 2 անգամ հրավիրել է ինձ հետ, ինձ հանդիպման, զրուցել ենք տարբեր խնդիրների շուրջ, ես իհարկե քաղաքացիական հասարակության չեմ փոխարինում, և այդ ծրագիրը ես տվել եմ նաև իրեն, դրա մեջ բոլոր խնդիրները կան, ջրահեռացումից սկսած, վերջացրած Տիահերձարանով, մշակութային զանազան միջոցառումներով, բնակարանային, ես ինչ որ ասում ենք մենք, հիմնականում հենվում ենք դրա մեջ եղած 80-ժանով ծրագիրը, ներկայացվել է ժամանակին պատշաճ, մեր կայքում տեղադրված է, ցանկացած մարդ կարող է մտնել Գյումրու զարգացման ծրագիր, կբերի
ֆայլը կբացեք գնայեք ասել ժամանակ։ Խոսքս տեղի ընդրության մասին է, ոչ թե ծրագրի։ Տեղի ընդրության հետ կապված լրագրողները գրել են, որ ճիշտ կլինի, դա լինի առողջապահական համապատասխան հիմնարկին կից, բազմիցս առաջարկվել է, որ դա լինի նորակառույց այդ համալիրին կից, կամ դա պիտի պլանավորվեր, մշակվեր, նախագծվեր ի սկզբանե համալիրին կից հասկանալի իրարից հեռու մուտքերով, որ հիվանդի բերողը չտեսներ այդ ամբողջը, հակառակ կողմից լիներ, վերջի վերջով պտտվեց, պտտվեց, չարչարվեց, վերադարձավ ընդեր, որտեղ մենք բազմիցս ասել էինք, այդպես եղավ։ Եվ լավ է, որ իսկապես հանրային լսում եղավ, դա շատ կարևոր բան է, ու մարդիկ կարողացան իրենց կարծիքը հայտնել, վեճ եղավ, հանրային բանավեճ եղավ, վերջի վերջով ինձ թվում է արդարացի ինչ-որ լուծում գտնվեց նաև քաղաքացիական հասարակության մասնակցությամբ, ես հիշեցի բացթողածը, բերեք առաջնայինք, ուրեմն, եթե մոտակա 1-2 տարով 4000 անհատևանների բնակարաններով եւ սոցիալական բնակարաններով ապահովման խնդիրը չի լուծվում պետությունը, 10 տարի հետո մենք ունենում ենք 10000 անհատևան ընտանիք, 20 տարի հետո ունենում ենք 15000 անհատևան ընտանիք եւ այդպես շարունակ։ Ես իհարկե հասկանում եմ, որ որոշ քաղաքական գործիչների եւ ուժերի համար այս խմբերը թնդանոթի միս են, ամեն ընտրությունից առաջ գալիս ինչ-որ դեկյատներ են պատմում, փրկենք, ազատենք եւ այլն, ինչ որ բան անում են, ինչ որ բան մնում է տակը, որպեսզի մնա աճի, հետո կան քրկերը խոստումներ տան։ Սա շատ կարևոր, ուրեմն, կետ է այս ամբողջ խնդրի մեջ, որին պիտի ուշադրություն դարձնի իշխանությունը, եթե ինքը իսկապես իրեն պատասխանատու իշխանություն է համարում։ Բարեգործության, օժանդակություններով, զանազան քաղաքի բյուջեով հնարավոր է լուծել այս խնդիրների երևի 5-10%-ը, ժողովուրդ։ Քաղաքի բյուջեն 7.8 միլիոն դոլար է, 100 միլիոն դոլարանը չինարության կարիք ունեք միայն բնակարանաշինության։ Ինչքան էլ Վահանը չարչարվի, շատ ուրիշ մարդիկ չեն կարող այս խնդիրը արմատապես լուծել, եկեք իսկապես վերջապես հասկանանք, ընդունենք, որ սա պետական լրջագույն մի նոր ծրագրի հարց է արմատապես, ուրեմն, լուծելու համար, ուրիշ լուծում չունենք մենք պարզապես, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ես ուզում եմ անդրադառնալ մեր Գյումրու հրապարակի հարցին։ Քաղաքապետարանի նախաձեռնությունը, իմ կարծիքով, որպես քաղաքացի, որպես շինարար, շատ ակտուալ ու լավ նախաձեռնություն է։ Սովետական Միության ժամանակ երկու եկեղեցիների դիմաց հատուկ նպատակով փակել էին երկրորդ ռուսական դպրոցը և Սև քարից երկու արգանի կառույցը։ Հիմա փաստորեն մենք մեր ձեռով ենք փակում եկեղեցին։ Դրա պատճառով հրապարակը բաժանվում է երկու մասի։ Դարել է կայանատերի, ոչ մի լուրջ մայրաքաղաքում կամ քաղաքում նման տիպի ծառերով պատված հրապարակ չի եղել։ Մենք փաստորեն ունենք ամենափրկիչ եկեղեցու հետևի մասում շատ հրաշալի կեմապողոց կամ զբոսայգի։ 4 եղևնով Գյումրու թթվածինը չես ավելացնի, բայց հրապարակը տեսնիքը կա, ու ծառայի նպատակը։ Ես կցանկանայի նորից անդրադառնալ, չնայած մեր հարգարժան քաղաքապետը չի ուզում այդ հարցին անդրադառնալ, կցանկանայի նորից անդրադառնալ այդ հարցին և վերանայել, որ ունենանք նորմալնի վիճակում հրապարակ։ Շնորհակալություն։ Երկու խոսքով եմ, ես ասում վերջին տարիներին արված կառավարության կողմից առանձնատուկ մեր մարզի նկատմամբ ուշադրի վերաբերմունքի մասին, որի մասին այսօր կարծես չխոսվեց։ Անցած 3 տարիներին մեր մարզի հրատապություն պահանջո խնդիրների համար ամբողջ մարզի քաղաքների բնակավայրերի համար հատկացվել է 5,270,000,000 դրամ գումար, շատ ու շատ մարզերից կրկնակի եռագի անգամ շատ։ Բացի այդ, այս տարվա սկզբին Հանրապետության նախագահի առաջարկով 300,000,000 դրամ գումար հատկացվեց Գյումրի քաղաքի կենտրոնական փողոցների, կենտրոնական հրապարակի հիմնանորոգման աշխատանքների իրականացման համար։ Անցած տարի 500,000,000 դրամ գումար հատկացվեց, ներգնում եմ միայն մեր մարզին, ոչ մյուս մարզերին։ Զուգահեռաբար չտրվեց ոչ մի մարզի, 500,000,000 դրամ գումար տվեց ու շրջանավարտ թաղամասի ճանապարհի հիմնանորոգման համար։
Այսինքն կառավարության կողմից արվում է ամեն հնարավոր քայլը, ինչ որտեղ շտկել Գյումրի քաղաքի մեջքը ազգաբնակության օգտակար լինելու, այլ բոլոր ծառացած խնդիրները լուծելու համար։ Ես չեմ ուզում Ստեփան Պասեն իշխանությունը վերցնելու, բայց շատ դեպքում պատճառ է հավատական իշխանությունները, Երևանյան իշխանությունները, որները ինձ ես ազատության համար Երևանյան չեսին ուզում։ Ես խոսքեր կա չէ, որ կատարվում են ասում պետական համբուծությունը։ Ես թվում է հավատական իշխանությունները այն մարդիկ, որոնք ես եմ իշխանության են, իրենք փոքրուց կոմպլեքսեր են մեծացնում համբերք։ Եվ հիմա ինձ ավելություն են թափում ես քաղաքի համբերք։ Պատկերացրեք վերջին մամուլի լուսաբանումներով կա, որ այս քաղաքի Երևանի կենտրոնական փողոցների ասֆալտապատումը փոխվածման միջոցը դարձել։ Մարդիկ պատկերացրեք, որ արդեն բոլոր մենք ենք շնորհակալ ենք, ունի ասֆալտապատում է, մի քանի դեպք ասֆալտապատում է, շատ լավ ասֆալտ է։ Եվ վերադառնում եմ փոխվածման մեջ, իսկ քաղաքի, իսկ հանրապետության մարզերում առասարակ ճարաբանդներ բացակայում են, իրենք են ամբողջը որոշում Երևանում անունը հեշտ է, իսկ Գյումրիում իրականում պետք է հոգեբանական հարց պարզել, թե այդ մարդիկ ինչի չեն սիրում այս քաղաքը։ Շատ կարճ։ Շնորհակալություն։ Մեր եթերաժամանակը սպառում է պարոն Բարսեղյան, ներողություն եմ խնդրում։ Շնորհակալություն բոլոր հյուրերին, որոնք ունեցին այսօրվա ծավալը։ Մետաղիտունին այսօր հյուրեր կալել են լրատում նախագիծը և Ստիկ կերպարվեստի թանգարանը։ Նախաձեռնությունների կենտրոնի հետ համագործակցությամբ է իրականացվել այսօրվա քննարկումը, որը հույս ունենք դրական ազդեցությունը, ինչ որ մի փոքրիկ դրական ազդեցություն ունեցավ ավելի գոտու վերականգնման ճանապարհին։ Մենք էլ դարձանք երկրաշարժի հետևանքների լուսաբանման պատմության մի մասը։ Շնորհակալություն։